Ruben Vardanyan vous êtes Ruben Vardanyan-ը France TV-ի եթերում ներկայացնում է շրջափակված Արցախում իրավիճակը։ Ադրբեջանը դաշնանջատում է երբ կամենա էլեկտրակներգիան սահմանափակ է օրական մի քանի ժամ։ Պարենի պաշարները բաժանում են կտրոններով, դպրոցները փակ են, հազարավոր մարդիկ կորցրել են աշխատանքը։ Վարդանյան ընդգծում է, սա հումանիտար ճգնաժամ է, որի հիմքում էթնիկ զտման եւ բռնի տեղահանության ադրբեջանի քաղաքականությունն է։ Մեզ ուզում են զրկել մեր երկրում ապրելու իրավունքից, բայց Արցախը մեր պատմական ժառանգությունն է։ Նախագալիևը պարզացել է որ տեսնում է Արցախն առանց հայերի, ով ուզում է հեռանալ թող հեռանա։ Սա անընդունելի է, քանի որ սա ոչ միայն էթնիկ զտում է, այլև նախազգուշացում, թե ցույց են տա, որ հայերը մնան Արցախում իրենց սեփական մշակույթով, ավանդույթներով։ Սա բացարձակ խախտում է մեր ինքնորոշման իրավունքը էթնիկ զտման սпарնալիքով։ Հայաստանի ճանապարհը եվրոպական առաքելություն ուղարկելն Արցախին մեծ հաշվով ոչինչ ոչ չի տալու։ Արևմուտքից եւ Ռուսաստանից Ռուբեն Վարդանյանի ակնկալիքը օթային միջանցք ծացելն է։ Կարևորագույն առաքելությունը եւ մեզ օգնելու քայլը կլինի օթային ճանապարհը, որը թույլ կտա որ մարդասիրական փոխադրումներ իրականացվեն դեպի Ստեփանակերտ։ Հակառակ դեպքում մենք միշտ Ադրբեջանի կողմից վերահսկվող ցամաքային ճանապարհով սնունդ եւ այլ անհրաժեշտ баներ ստանալու խնդիր ունենանք։ Արցախի պետնախարարը կրկին ընդգծում է, որ ռուսական խաղապահ առակելության մանդատը Արցախում սահմանափակ է։ Ռուբեն Վարդանյանը հավատում է, որ սա այն խնդիրն է, որի շուրջ միջազգյալ նանգների Ֆրանսիայի եւ Ռուսաստանի շահերը համընկնում են։ Ես հասկանում եմ, որ շատ բարթ իրավիճակ է եւ շատ տարբեր շահեր հետապնդող կողմեր կան, սակայն հավատում եմ, որ Ռուսաստանը, Ֆրանսիան եւ ԱՄՆ-ն, որոնք ՀԱԿ-ը Միսկի խմբի անդամ երկրներ են, կարող են միավորվել այս հակամարտության շուրջ եւ իրապես մեծ ճնշում գործադրել Ադրբեջանի վրա ոչ թե առանձին-առանձին, այլ միասին։ Անզամբ մակրոնին Արցախի Պետնախարարը հորդորում է շարունակել ճնշումը բրնապետական Ադրբեջանի վրա եւ ցույց տալ Եվրոպային, որ անտարբեր լինելու տարբերակը չկա։ Վերջնանպատակն է իհարկե Արցախի անկախությունը ճանաչելն է։ Անդրաժեշտ է ապա շրջափակել ճանապարհը 8 այն միջանցքը ապահովել մարտահրավերական փոխադրումների համար եւ վերջը վերջո ճանաչել Արցախի անկախությունը։ Սրան է ուղված վերջին 35 տարիների մեր պայքարը, որը տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղության ապահովման երաշխիքն է։ Ֆրանսիացի մեկնաբանը փորձում է Պարզել Ռուբեն Վարդանյանը մշտական եւ ուղիղ կապ ունի Վլադիմիր Պուտինի հետ։ Արցախի պետնախարարն էլ հիշե ծնում է որ ինքը 120000 մարդու հետ շրջապակման մեջ է եւ որևէ մեկին հասանելիություն չունի նանեմանուկյան ժամը լերատվական